Ծանրու երկարատև քննարկումներից, ծեծ կրտուկներից, անվավեր ճանաչվող ավականու որոշումներից ու չստացվող բանակցություններից հետո Փարաքարում համայնքապետ ընտրվեց այն թեկնածուն, որ ամենաքիչ ձայններ հավաքել ընտրություններում՝ Դավիթ Մինասյանը։ Փարաքարի ավականին 3 նիստ է հրավիրել քաղաքացիական պայմանագրի ու Դավիթ Մինասյան դաշինքի հետ ավականու 11 անդամներով ընտրել են Մինասյանին։ Ապրելու երկիր խմբակցությունը 10 հոգով մանդատները վայր են դրել, հեռացել։ Բանակցությունները չստացվեցին, ինչպես երեք նշեցի, ես գնահատում եմ, որ հաղթող չկա, մենք բոլորը սպարտվեցինք մեծ քաղաքականությանը։ Փարաքարի ավականու Մինասյան խմբակցության անդամ Գորս Արիբեկյանն ասում է, համերաշխություն փնտրեցին, բայց չգտան։ Այժմ պայմանավորվել են համայնքապետի պաշտոնավարման 5 տարիները կկիսեն 2 հավասար մասի։ Սկզբում Մինասյանը կնստի համայնքապետի աթոռին, 2.5 տարի հետո քաղաքացիական պայմանագրի ցուցակի առաջին համարը Լյուդվիկ Գյուլնազարյանը։ Թող նոր ընտրություն անեն։ Մենք համաձայն ենք, նոր ընտրության թող դնեին։ Չասկսա կես-կես, մի տարի մեկս, մի տարի մյուսը, խուժանություն ա դա։ Մերձավանցի Գրետա Մանուկյանը դառնանում է այս ընտրությունների հետ մեծ հույս էին կապում։ Մերձավանը Փարաքարին միավորվող 8 գյուղերից է։ 3.49% ձայն ստացած ուժը ապրելու երկիրը վայր է դնում մանդատները։ Իրենք վստահ էին այդ ուժի համայնքապետի թեկնածուն էլ կընտրվի Վալոդիա Գրիգորյանը։ Հիմա մենք մնացել ենք գյուղում անտեր։ Մեր Վալոդիկը մեզ ստիրություն կաներ։ Այս տարի բաբշե աղբի վիճակը չեն էլ լուծել։ Ռուբեն Հովանիսյանն էլ է զայրացած այնքան, որ ընդունելի է համարում մանդատները վայր դնելու որոշումը, բա ինչ անեին։ Գրիգոր Գևորգյանը համաձայն չէ։ Պետք չէր որ վայր դնել, պետք է պայքարենք մինչև վերջ։ Փարաքարի հետ ընտրական գործընթացներում Վալոդիա Գրիգորյանի աջակիցները մի քանի անգամ բողոքի ալիք բարձրացրին, երբ պարզվեց, որ Մինասյան դաշինքն ու քաղաքացիական պայմանագիրը միավորվել ու 11 մանդատով ցանկանում են իրենց թեկնածուին համայնքապետ դարձնել, իսկ 10 մանդատ ստացած ապրելու երկիրը խաղից դուրս է մնում։ Ինչ է գուզում։ Ընտրել ենք աղբեր, թող անցնեն մտ մարդը, թող այդտեղ էլ բան ներ ապրելու երկիր կուսակցությունից ներ, ինչի սաղ պետք է քպլնի, սաղ ազգը պետք է քպլնի։ Ի տարբերություն Փարաքարին միավորվող համայնքների, Փարաքարթայերովում հիմնականում դժգոհ չեն, որ առաջիկա տարիներին համայնքը իրենց նախկին համայնքապետ Դավիթ Մինասյանն է ղեկավարելու։ Իմ ուզածով լավ։ 11 մանդատ մեր 5 գովապետում ունի։ Ձեր սրտով եղավ, այսինքն։ Սրտովն է, սաղի սրտով է նա։ Օրենքը տալիս է հնարավորություն ավականու հաղթած ուժերին միավորվել ու համայնքապետ ընտրել։ Օրենքն ավականու ապրելու երկիր խմբակցության անդամ Էմմա Թորոսյանը շատ լավ գիտի, բայց անարդարության զգացումը նրան չի լքում։ Գյուղացիները, ամբողջ այս գյուղացիները խիստ վրդոված են, որ 49% ձայն հավաքած թեկնածուն մղվի երրորդ, չորրորդ, ասենք, տեղերը, իսկ ընդամենը 5% վաստակած թեկնածուն համայնք ղեկավարի։ Ըստ Էմմա Թորոսյանի, այժմ այս 8 համայնքների բնակիչները, որտեղ մեծամասնությունը Վալոդիա Գրիգորյանին են ընտրել, իրեն արհամարված են զգում։ Այդ դեպքում գոնե մանդատները պահպանեին, ավականու անդամը խորհրդավոր ակնարկի անում։ Դրել ենք եւ չգիտեմ վերջ, թե ինչ որ բանի սկիզբ։ Վալոդիա Գրիգորյանը հարցազրույցից հրաժարվեց, սակայն շեշտեց, մանդատներից հրաժարվելու որոշումը հնարավոր է վերանայվի, եթե իր ընտրողները պահանջեն։ Ավականու Մինասյան խմբակցության անդամ Գորս Արիբեկյանն ասում է, դեռ բաց են համագործակցության համար։ Մենք ուզում ենք Եռակողմ կառավարում համահարթեցման սկզբունքով, այսինքն մենք չենք ուզում մեր համայնքում լինեն որոշակի ծնցումներ։ Հանուն համայնքի շենացման ու համերաշխության այսպիսի խոստումնալից խորագրի ներքո էին 3 ուժերը, մինչև 3-վա ընտրությունը բանակցություններ սկսել։ Պարզվեց, բանակցել են համայնքապետի կառավարման 5 տարիները, 3-ի մեջ բաժանելու շուրջ ու համաձայնության չեն եկել հերթականության հարցում։ Աթորակրիվ է, էլի։